ներկայացումն ավարտվեց եւ այստեղ հավաքվել են դերասանները ողջ թատրախումբը։ Նախ ես ուզում եմ շնորհավորել ձեզ բոլորիդ, հավատացեք ես շատ հուզված եմ, քանի որ լինելով մասնագիտությամբ դերասան 4 տարի չեմ եղել թատրոնում եւ այսօր ինձ համար տոն էր, իրոք, ինչպես ամբողջ հանդիսատեսի համար, այնպես էլ ինձ համար մեծ տոն էր։ Դուք վերադարձրեցիք իմ ուսանողական տարիները, իմ թատրոնում աշխատելու տարիները։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ մեծ հաղթանակի արդիվ։ Եվ ուզում եմ դիմել ձեր գեղարվեստական ղեկավարին, իմ ուսանողական ընկերոջը Արմեն, շնորհավորում եմ քեզ նույնպես։ Ասա, ինչու թատրոն լաբորատորիա։ Շատերը կատակում են, որովհետև կոլբաներ կան։ Չէ, որովհետև երկար էինք մտածում, ինչ անուն դնենք, որպեսզի թատերագետներն ու պրոֆեսիոնալները անընդհատ իզմեր էստեղ ման չգան։ Հետո հասկացանք, որ ամեն ռեժիսոր, ամեն նկարիչ դա մի անհատականություն է, մի աշխարհ, ամեն մեկը իր կերպով պիտի մտածի ու բեմադրի, ու որպեսզի թատերագետներից, ֆսևդոպրոֆեսիոնալներից ազատ զգանք մեզ, երբ որ մենք գիտենք, որ ոչինչ նոր չես հնարի, ուղղակի ամեն նորը դա լավ մոռացված հինն է, գումարած երևի ամեն անհատի տաղանդը կամ անտաղանդը, հասկացանք, որ դա ամենազատ վերնագիրն է թատրոնի, լաբորատորիա, այսինքն այստեղ կարելի է ամեն ինչ։ Այստեղ տիրում է միայն նորին մեծություն թատրոնը, նրա օրենքները։ Իսկ թատրոնի օրենքները անսահման են, ինչպես կյանքի օրենքները, գոյի օրենքները։ Ես կարծում եմ մեր հեռուստատեսողներին կհետաքրքրի, դու ավելի մանրամասն կարող ես ներկայացնել քո թատրոնը, քանի տարի է այն գոյություն ունի, ինչ ներկայացումներ ունեք։ Թատրոնը ստեղծվեց 88 թվականին երկրաշարժից 7 օր առաջ։ Առաջին ներկայացումը, որը չէր կարելի համարել որպես ներկայացում, շատ տխուր պարտականություն էր շրջել հեքիաթներ պատմել Թումանյանի և երեխաներին մի քիչ ժպիտ պարգևել վրաններում, քանդած շենքերի մոտ։ Այդպես կնքվեցինք։ Հետո երկրորդ ներկայացումը Միշել դե Գելդերոտ ծաղրացուների դպրոց, ռեժիսոր Արսեն Աբրահամյան, հետո երրորդը Լուիջի Պիրանդելովեց պերսոնաժ հեղինակ որոնելիս, հեղինակ ձեր խոնարհծառան, հետո Ռնգեղճ Յուրի Յոնեսկո, հեղինակ Արթուր Սահակյան, այս մասերում կլինի, և վերջապես հիմա Սարոյան օպերա։ Ասեմ, որ թատրոնը պրեմիերաներ ունեցել է միշտ, լեպլեցուն դահլիճ, միշտ, որ ես թատրոնին ծափահարել են ոչ միայն Երևանում, և ավելի շատ երևի ծափահարել են դուրսը, քան էստեղ։ Ասեմ, որ թատրոնը չունի տուն, տենդենս կամ մեզ չնկատելու ընդհանրապես։ Եթե չես ուզում մի բանի պարտավորված լինես, պետությունը լինի, թե ով լինի, ավելի լավ է չնկատես, որ նկատեցիր, ստիպված ես ուրեմն ինչ-որ վերաբերմունք ունենալ։ Ասեմ, որ թատրոնը աղքատության նպաստ է ստանում 2 տարի, գոյակ ընկերակցության համակարգի մեջ է արդեն, ստեղծվելուց ի սկզբանե մեզ մեծ քայլ արեցին, ձեռք մեկնեցին Թատերական Գործիչների Միությունը, սկզբնական դրամա աղքատաբարձի տվեցին, Սունդուկյանի թատրոնը առայժմ իր տնօրինությամբ, Խորեն Արբարամյանի գլխավորությամբ առայժմ դիմանում են մեզ, այստեղից չեն վտարում, բայց մենք մեզ այստեղ զգում ենք հյուր, սա մեր տեղը չի։ Արմեն, ես հասկացա, որ օգնողներ շատ են եղել, իսկ խանգարողներ կան։ Չէ, չկան։ Դե գիտես, ինչ-որ պահեր են լինում, անձի հետ է կապված, չգիտես ինչի, ինչ-որ մեկը չի սիրում ես թատրոնից, ես մեկին կամ ենթադրենք ինձ, ու դրա պատճառով ես թատրոնի նկատմամբ այլ կերպ է տրամադրված։ Ինչ-որ մարդիկ այլ կարծիքներ ունեն թատրոնի մասին, դե հիմա պլուրալիզմ, հա, հիմա կարծիքների ազատություն է, բոլորը կարող են մեր մասին ասել ինչ ուզում են և մտածեն ինչ ուզում են, դրանից մեզ ոչինչ չի պատահի։ Օգնողներ չկան հիմա, կա ընդամենը հանդուրժողականություն, մեզ առայժմ դիմանում են Սունդուկյանի փոքր բեմ կոչված տարածքում, և կա գոյակ ընկերակցություն, որի տնտեսական համակարգի մեջ է թատրոնը։
Առայժմ ձերք մեկնողներ չկան, խոստացողներ ինչքան ուզես։ Բոլորն էլ ոգևորված են, բոլորն էլ ցանկանում են, բոլորն էլ ասում են կեցի արվեստը, հետո միանգամից գալիս է երկրորդ մասը, դե պատերազմ է, դե փող չունենք, պետություն ենք դառել, բանկ ենք դառնալու, իսկ մենք օգնություն չենք էլ ուզում, մենք ուզում ենք նորմալ տնտեսական հարաբերություններ, բարենպաստ աշխատելու պայմաններ։ Որ թատրոնը երբեք եկամուտ չի բերելու, եթե դա պորնո շոու չի, պորնո բիզնես չի, դա աշխարհում վաղուց փաստված է։ Որ թատրոն պետք է կամ պետք չի, կարծեմ 10 տարի արդեն դրա մասին խոսել են։ Հիմա Հայաստանում պետք է թե չէ, դեռ լավ չեմ հասկացել։ Ինձ կամուկացի մեջ եմ։ Մի գրասենյակում ասում են, մի բյուրոկրատը ասում է, բա ո՞նց կեցե թատրոնը, մյուսում ասում են, այ ախպեր ջան, բա բենզինը, բա քյալբաջարը, բան, այդպիսի բաներ են ասում, մենք էլ հայ ենք, սրտաճմլիկ, միանգամից ասում ենք լավ։ Լավ, քյալբաջարը, նավթը, բենզինը, փողը, թատրոնն էլ պետք չի, բայց ես չգիտեմ ինչ պիտի պատասխանեմ իմ 40 հոգի ընկերներին, որոնք 4 տարի էստեղ ուղղակիորեն աղքատության նպաստով դեռ դիմանում են։ Վաղը չեմ ինձ օրը ես կարող եմ նրանց ասեմ, վերջ, տոնը վերջացավ, բացվեցինք, դե գնացինք տներս։ Դե իսկ հանդիսատեսը։ Հանդիսատես ունենք։ Հանդիսատեսը մեզ սպասում է։ Ունեք լավ հանդիսատես, ես այսօր տեսա։ Կարծում եմ, հանդիսատես ունենք, հանդիսատեսը մեզ սպասում է, մենք էլ իրեն ենք սպասում, որտեղ առայժմ թատրոնը կոլբայում փակված վիճակում է, կա էս մի կեսը, կա բեմը, կա ռեժիսորը, կա նկարիչը, կա դերասանը, ամենակարևոր երկրորդ կեսը նոր այսօր կսկսի, այսօրվանից կսկսի զգալ, եթե մեզ հանկարծ ինչ-որ նոր սյուրպրիզներ, անակնկալներ չմատուցեն։ Այսպիսի դեպքում պահը պիտքի օգտագործվի բարեկրթության համար, թեկուզ մի անգամ եւս հիշվեն բոլոր այն մարդիկ, ովքեր ինչ որ կերպ, ինչ որ բան երբևէ արեցին այս թատրոնի համար։ Հիմնականում դա թատերական գործիչների միությունն էր, նախագահի Խորեն Աբրահամյանի գլխավորությամբ եւ Սունդուկյանի կոլեկտիվը, որը մեզ միջև այսօր դիմացավ։ Կան բավականին մարդիկ, որոնք ինչ որտեղ զբաղվում են փող հայթայթելով, փող վաստակելով, որպեսզի թատրոնը ապրի, բայց դա ոչ սպոնսորություն է, ոչ էլ բարեգործություն։ Ես օրինակ այս մի երկու ամիսը մեր կառավարական համակարգներում ուզում եմ բացատրեմ, որ գոյակ ասած դա մշակույթատնտեսային տնտեսական համակարգ է, որը ամեն ինչ հաշված է, ինչպես անել, որ այստեղից գումարը գա, ծածկի թատրոնի գերածախսը, այստեղից էլ գնա նոր ֆիլմ դառնա, կամ նոր ցուցահանդես, կամ նոր վճարված մի 10 նկարիչ, որ ներկունենան, չդադարեն ներկելուց ու չգնան Հայաստանից։ Մենք անդադ գոռում ենք, այս վերջերս մանավանդ շատ ազգամոլ կուսակցականներն են դոշերին խփելով, բա եղավ Հայաստանից մեր ազգը, մեր Հայաստանը, մեր չգիտեմ ինչը, բա ի՞նչ անեն։ Բա ի՞նչ անեն, եթե նրանք կարող են Հարավսլավիայում թե Բելգիայում որպես հայ քաղաքացի ցուցադրել, ցուցահանդեսներ անել, բեմադրություններ անել ու ամբողջ աշխարհին ներկայանալ որպես քաղաքակիրթ ազգ, այստեղ երբ որ իրանց ոչ տեսնում են, ոչ նկատում են, ոչ էլ շանտեղ են դնում, հա իմիջիալուս նկատում են, մենակ բանում մաքսատանը, օրինակ մեր պատկերասրահը 40 հեղինակ ունի, երբ որ Արևշատյանը, Համբարձումյանը, ես փորձում ենք այդ պատկերասրահը հանել Հայաստանից, հանկարծ պարզվեց, որ դա ազգային կապիտալ է, շատ միանգամից, շատ հանկարծ, որտեվ այդ նկարիչները միջև օրս կարկատած են ման գալիս, բայց հենց որ պարզվում է, որ այդ նկարիչի գործը պիտի գնա ցուցահանդես, կարող է գնա Ֆրանսիա, կարող է այնտեղ վաճառվի շատ լավ գնով, կեսը գա թատրոն ենթադրեն, կեսը այդ նկարիչի գրպանը, կեսն էլ մի ուրիշ տեղ, էլի մշակույթի մեջ, միանգամից բոլորը սկսում են ախուվախ անել, ուր եք տանում մեր ազգային հարստությունը, այդ ազգային հարստությունը պետքա պահել, այդ ազգային հարստության վրա պետքա ծախսել, որպեսզի կրկնապատկվի այն։ Հա, որպեսզի 21-րդ դար մեր ազգը չմտնի որպես աբորիգենների ցեղ, ավելի սկզբունքորեն ու միանշանակ եկեք խոսենք, որպեսզի մենք չդառնանք աբորիգենների ցեղ, որպեսզի մեր երեխաները այս պորնո կինոթատրոններում չմեծանան ու չդառնան ագրեսիվ անասուններ, դառնան կիրթ, բարեկիրթ, նորմալ քաղաքացիներ, որոնք վայել են հայ կոչվելուն, վայել են քաղաքակիրթ քաղաքացի կոչվելուն։ Հիմա այդ ամեն ինչը շատ բարձր բարեր են, ես ներողություն եմ խնդրում, այդ ամեն ինչի մեջ ընդհանրապես մեր պապական խոսքն եմ ուզում հիշեմ, մկան շռելը, ջրաղացի քար շարժումը, հիմա մենք այսքանով այդ մեծ ջրաղացի քարը, որը կոչվում է 4000 տարվա հայկական մշակույթ, հայկական թատրոն, մենք այսքանով գումարած մի քանի հոգի գոյակի գրասենյակը փորձում ենք այդ մեծ քարում մի փոքր շարժենք, ինչքան կհաջողվի, Աստված, դատավոր Աստված։
Եթե ելնեն այսօր ներկայացումից, այն արդեն շարժվում է։ Կա մամուլի միջայլոց կարելի է կարդալ, թե ինչ են այս թատրոնի մասին ընդհանրապես ասում նաև Եվրոպայում։ Ստեղ քիչ են ասում, ժամանակ չունեն կամ թուղթ չունեն, չգիտեմ։ Արմեն, եւ ես ուզում եմ, որ դու ասես, թե երբ են լինելու ձեր ներկայացումները։ Ամսի 15-ից հետո ամեն օր մեր տոմսարկղում շքամուտքի մոտ գտնվող վաճառվելու է տոմս Սարոյան օպերա օպերա ներկայացման 19-20 ամսաթիվը հաստատ է ժամը 6-ին համեցեք դալիճը փոքր է 100-120 տեղ որից հետո առաջիկա 10-20 օրը էլի կա հանդիսատեսի համար կլինի տոմսարկղ ժամը 2-ից 6-ն ենք չէ որոշել տոմսարկղ աշխատացնենք 2-ից 6-ը ամեն օր տոմսարկղը կաշխատի Ընթացքում կլինի երկրորդ փորձի վերականգնումը, որտեղ մենք դատապարտված ենք, անում ենք պրեմիերա, փակում ենք ներկայացումը, անում ենք մյուս պրեմիերան, էլի փակում ենք, հետո երբ որ ուզում ենք այն մեկին վերադառնանք, պարզվում է նորից պիտի վերակենդանացնենք ռեանիմացիա։ Հիմա այդպիսի ռեանիմացիայի հարց կա, 10-15 օր հետո կգումարվի, հուսով եմ, այս ներկայացմանը Միշել դե Գելդերոդը, և մինչև սեպտեմբեր ևս մեր երկու ներկայացումները, որ մենք ունենք խաղացանկում Ռնգեղչուր, Յոնեսկո, ռեժիսոր Արթուր Սահակյան և Լուիջի Պիրանդելլո, 6 պերսոնաժ հեղինակ որոնելիս։ Որից հետո մենք արդեն ինչ-որ նոր պրոյեկտներ ունենք, առայժմ այսքանը, նոր պրոյեկտների մասին չխոսենք։ Պարզ է, ես ուզում եմ դիմել այսօրվա ներկայացման ռեժիսորին, ասացեք ինչու ընտրեցիք հենց Սարոյան։ Իսկ ինչու ոչ։ Չէ, կատարկում եմ։ Ինչու ընտրեցի Սարոյան, հարցը մի քիչ բարդ է եւ միանշանակ կարծում եմ տրադիցիոն, որովհետեւ միշտ հարցնում են ինչու այս հեղինակը, ինչու ոչ այն հեղինակը։ Գիտեք, հարցը ունի շատ բազմաշերտ պատասխաններ։ Կարծում եմ գոնե նրա համար, որ Սարոյանը եղել է իմ մանկության եւ իմ պատանեկության հեղինակը։ Ես միշտ սիրել եմ Սարոյանին, անկախ նրանից հասկացել եմ թե չեմ հասկացել։ Եվ միշտ թող անհամեստություն չհամարվի, միշտ ինձ դուր չեն եկել սարոյանական բեմադրությունները, որը բեմադրել են Հայաստանում, Երևանում։ Գիտեք, Սարոյանը ունի կոնկրետ մոտեցում, Սարոյանը շատ փխրուն է, Սարոյանին չի կարելի դնել բեմի վրա և տանջել, նա կկոտրվի դրանից, նա եթերային է, Սարոյանը ունի գիտեք, ֆանտաստիկա ունի իր մեջ, այդ ֆանտաստիկան, հեքիաթը պետք է վերարտադրել բեմի վրա, ամենաբարդ և ամենա տիտանային աշխատանք երևի դա է, գտնել այդ հեքիաթային, եթերային պահը և գտնել ձևը ներկայացնելու։ Եվ երևի թե հենց այս բարդությունը ինձ հրապուրեց, և բացի այդ ինձ հրապուրեց նաև ինքը գործը, օպերան, որը գրված է ընդամենը երկու էջի վրա։ Բայց այդ երկու էջի մեջ կա ամբողջ թատրոնի պատմությունը սկսված Հունաստանից, վերջացած սյուրալիզմով, հասկանում եք։ Եվ ինձ թվում է պատճառներից մեկն էլ հենց դա էր, որ ինձ պարզապես գերեց այդ գործը, և ես որոշեցի անել դա։ Իսկ կոնկրետ այս ներկայացման աշխատանքների ընթացքում մենք այս հարցը բոլորին տալիս ենք, եղել է որևէ կուրիոզային դեպք, որը կուզենայիք հիշել, կամ միգուցե դերասաններից որևէ մեկը կցանկանա հիշել։ Ինչ է, եթերի համար, չէ՞։ Տերիմ Աստված, առաջին օրվանից մինչև հիմա կուրիոզ է այս ներկայացումը։ Եվ ընդհանրապես ինչ որ կատարում է այս թատրոնում, դա կուրիոզ է, կարծում եմ, որովհետև հիմա ես կարող չհիշեմ կոնկրետ դեպք և հաստատ չեմ հիշի։ Աշխատավարձ կուրիոզ չի։ Իհարկե, ի՞նչ ասելու։ 2000 ռուբլին էլ է կուրիոզի միջալոց, պարոն Մազմանյան։ Հրավ, ևս մեկ անգամ ուզում եմ բոլորից շնորհավորել, և ես հույս ունեմ, որ ձեր դահլիճը միշտ լեփլեցուն կլինի։ Միգուցե դերասաններից որևէ մեկը ցանկանա ավելացնել։ Նարե, մի հարց եմ ուզում տալ։ Նարե, քո դերը քո սրտով էր։ Չի կարելի վիճել այդ հարցի շուրջ, ի՞նչ խոսք, սրտով էր, հետս հետ է ավելի սիրեցի, մի խոսքով։ Լիլիթ, իսկ դու կուզեիր այս ներկայացման մեջ խաղալ որևէ մեկ այլ դեր։ Չէ, հաստատ չէի ուզի, շատ սիրում եմ ես դերս, բայց կուզեի հիմա անպայման մի բան ասել, ոչ ի պատիվ մեզ,
Այլ ընդհանրապես ի պատիվ մեր օրերում ընդհանրապես ստեղծագործող արվեստագետներին, որովհետև ինչպիսի հովանավորություն էլ լինի, ինչպիսի իրոք միզերային, այսպես ողորմություններ շպրտեն, 2000 ռուբլի կամ 10000 կամ 15000, դրանք ի վերջո արվեստագետի համար իրոք չնչին, այն քրտինքի համար, որ թափվում է զբեմում, չնչին է։ Բայց ես վստահ եմ, որ մեր օրերում այ իմ նման, իմ ընկերների նման, իրոք նվիրյալ մարդիկ երևի կան, ու հուսով եմ, որ ոչ միայն մեր թատրոնը պիտի ապրի, ես ինչ-որտեղ նաև ավազակային հափշտակությունների մեջ, պիտի ապրեն բոլոր թատրոնները, որովհետև երևի թե մեծամտություն չի, բայց մենք ենք այս ազգի սերուցքը, ու մենք պիտի պահենք, այնպես որ մեր գեղարվեստական ղեկավարի մտահոգությունը մեր բոլորի մտահոգությունն է, բայց ես հպարտ եմ, որ կարող եմ առանց նվնվալու, առանց մուրալու, ուղղակի սիրում եմ գործս, ու եթե իրոք մի օր ընդհանրապես չվարձատրվեմ, երևի ավելի պատվով, ավելի հպարտությամբ պիտի աշխատեմ, որովհետև մնացածը դատարկ բաներին հաստատ։ Դա Աստված, որ յուրաքանչյուրը մեզ մոտ այդպես սիրի իր գործը, որ ստեղծվեն նման արվեստի ստեղծագործություններ։ Շնորհակալություն։ Ինչու ես տխրում։ Հա, ասեմ։ Ես հարցնեմ, հետո դու ասա, ինչու ես տխրում։ Ես ընդհանրապես սիրում եմ ձևեր թափել, բայց հիմա ձև չեմ, հիմա լուրջ կասեմ, ես համարում եմ, որ այս դերը տապալեցի, այն ինչ որ ռեժիսորն էր պահանջում, այն ինչ որ Սարոյանն էր պահանջում, այն ինչ որ ես ինքս էի ինձնից պահանջում, երբ որ համեմատում եմ իմ արածի հետ, ես տեսնում եմ, որ ես պիտի գլուխս կախեմ ու ընդհանրապես խնդրում եմ միկրոֆոնը։ Ասեք, դուք օպերա սիրում եք։ Շատ։ Իսկ որն է ձեր սիրած օպերան։ Օպերան։ Իսկ կարող եք երգել մի արիա որևէ օպերայից։ Ոչ։ Լավ, շնորհակալություն բոլորիդ, եւս մեկ անգամ շնորհավորում եմ եւ հույս ունեմ, այսինքն դուք բանն եք ավելացնելու։ Երևի թե ոչ, Սարոյանը, Սամսոնը եւ մեր ամբողջ կոլեկտիվը երևի թե ամեն ինչ ասաց։ Ես համամիտ եմ։ Կարի են կողմից երկու տարի։ Օ, շնորհակալություն։ Իսկ սա 4-րդ ալիքին։ Շնորհակալ եմ։ Մի ոպե ներեգություն, ես հասկանում եմ, որ այդ խնձորները շատ համեղ են, բայց եւս մեկ անգամ թույլ տվեք շնորհավորել ձեզ եւ շնորհակալություն հայտնել այս հաճույքի համար, որ այսօր դուք մեզ պատճառեցիք։ Հաջողություն ձեզ։ Ցույց նորին մեծություն թատրոնը։ Համեցեք մեր թատրոն, բարի ծնունդ։ Եվս մի բան ծնվեց Երևանում։ Դա միայն լավ է։ Դրա մեջ ված բան չկա։